Բարև ձեզ։ Նախորդին տագնապալի լուրեր ստացվեցին Վրաստանից, ուղղափառության միջխորհրդարանական վեաժողովի հերթական տարեկան գլխավոր ասամբլեան առիթ դարձավ, որպեսզի Վրաստանում զանգվածային բողոքի ակցիաների եւ բախումների պատճառ դառնա զանգվածային բողոքի ալիքներ, հանրահավաք մարդաշատ, բախումներ ոստիկանության հետ, բերման ենթարկվածներ, վիրավորներ, տուժածներ եւ այլն։ Հիմա թեև ուժայինները ցրել են հանրահավաքը, սակայն ընդդիմությունը խոստանում է շարունակել հանրահավաքները եւ պահանջները ներկայացնում իշխանությանը ընդհանուր խորհրդարանի արտահերթ ընտրություն։ ADTV հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք սկզբից, ինչ տեղի ունեցավ Թբիլիսիի խորհրդարանում, խնդիրն ինչից ծագեց, վրացի պատգամավորները չէին հանդուրժում ռուս գործընկերների ներկայությունը, սա առիթ էր, պատճառ էր։ Կարելի ասել, որ նախկինում փորձ եղել է, երբ որ ռուս պատգամավորներ այցելել են ինչ-ինչ ֆորմատներում, ինչ որոշակի միջոցառումների Վրաստան։ Այս անգամ էլ բոլորը գիտեին, որ ռուսները բոլորը գիտեին, որ գալու են, բոլորը գիտեն, որ նիստերի դահլիճում սեսիայի նիստն է լինելու եւ ինքը իրենք նախագահելու են, հենց այդ աթոռի վրա էլ նստելու են։ Կարող է կողքի աթոռ լինել, բայց հարցը հենց աթոռին չէր, ինչի փորձեցին իշխանությունները բերեն, որ պարլամենտի նախագահի աթոռից ռուս պատգամավորը ռուսերենով ելույթ ունեցավ եւ այլն եւ այլն։ Հարցը նրանում է, որ վերջին ժամանակները բավականին ակտիվ էին ներքաղաքական գործընթացները Վրաստանում, բողոքի ցույցեր կային, դեռևս 2018-ի սկզբից էին սկսվել, տարբեր սոցիալական խնդիրներ, ոստիկանության որոշ քայլեր, դատարանի ոչ այդքան ճշտգրիտ ասենք աշխատանք եւ այլն բավականին տարբեր լայն ասենք գործընթացներ են եւ այս պարագայում օրեր առաջ ի վերջո LGBT համայնքի հետ կապված բավականին ակտիվ ցույցեր էին պահպանողականների իրենք նույնիսկ մարդկանց էին սև շորերով փողոցներ դուրս բերել, ովքեր պիտի հսկեին եւ թույլ չտային, որ այդ համայնքը կարողանա իր պարադը կազմակերպի եւ այլն եւ այլն։ Եվ այս բոլոր այս դժգոհությունների ֆոնի վրա եւ այն տնտեսական իրավիճակի ի վերջո վրացական լարին վերջի մի քանի տարվա ընթացքում լուրջ արժեզրկվեց, գնաճ է նկատվում Վրաստանում, ինչը հասարակ քաղաքացին իր վրա զգում է եւ զգում են, որ կա կարիք փոփոխությունների Վրաստանում եւ մի կողմից դժգոհությունը բնակչության, մյուս կողմից ընդդիմությունն է դժգոհ անցած տարվա հոկտեմբեր-դեկտեմբերի առաջի եւ երկրորդ փուլի նախագահական ընտրություններից, որտեղ իրենք պարտվեցին եւ հաղթեց իշխող թիմի առաջադրված անկախ տեխնացու Սալոմե Զուրաբիշվիլին, այդ ամենը եւս դժգոհության ալիք էր բարձրացրել ընդդիմադիր զանգվածում եւ այս ամենը իմ կարծիքով կար արդեն կայծ էր պետք եւ ընդդիմությունը շատ ճիշտ օգտագործեց արկայությունը ռուս պատգամավորի պարլամենտում նախագահության այդ հատվածում նիստերի դահլիճի եւ կատարվեց այն ինչ կատարվեց։ Դուք թվարկեցիք, թե ինչ գործընթացներ են նախորդել այս իրադարձությանը, այսինքն ձեզ համար սպասելի թե անսպասելի էր, որ կարող է հենց այս ուղղափառության միջխորհրդարանական վեաժողովի կոնկրետ այս միջոցառման հետ կապված ճիշտ ասած, չէինք մտածի, որ կարող էր եթե իշխանությունները որպես կազմակերպիչ են այդ միջոցառմանը, պիտի որ հաշվարկներ լինեին եւ բոլոր ռիսկերը իրենք կարողանային հաշվարկեին։ Ասենք եթե մտածում էին, որ ճիշտ չի, որ վեաժողովի նախագահան լինելով Ռուսաստանի Պետդումայի падգամավոր չնստեր պարլամենտում եւ չանցկացնեին ընդհանրապես պարլամենտի շենքում նիստերի դահլիճում, կարող են այլ տեղ, այլ վայրում այդ ամենը կազմակերպեն։ Կար սպասելիք, որ միջև գալիք տարվա հոկտեմբերի պարլամենտական ընտրությունները բոլոր չնչին կամ մի քիչ ավելի կարևոր իրադարձություններ կարող են բողոքի ալիքներ բարձրացնեն, բայց ոչ մեկ չի կարող ասի, թե ինչ դեպքից ինչ կարող է ստացվել։ Դրա համար անկախատեսիլ է վիճակը,
կարելի ասել, որ այս փուլում արդեն որոշակի ամփոփել կարող ենք ամփոփենք, եղավ բախումը, եղավ փորձը Սաակաշվիլու թիմակիցների գրավելու պարլամենտի շենքը, որի արդյունքում հենց հիմնական տուժվողները եղան, հարյուրավոր մարդիկ ձերբակալված են, հարյուրավոր հիվանդանոցներում են պարկած այս պարագայում։ Ակտիվ դերակատարները Սաակաշվիլու կողմնակիցներն են։ Իրենք հրահարում էին, քաղաքական իրենց թիմի ներկայացուցիչները կային, առաջին շարքերում էին, բայց ինչքան ավելի էր այդ իրավիճակը լարվում, գիշերվա 10-ից այն կողմ իրենց թիվը քչացավ եւ ավելացան երիտասարդները, ովքեր տաքարյուն էին եւ ինչ-ինչ պատճառներով փորձում էին դիմակայեն ոստիկանությանը։ Ոստիկանություններն արդեն Սաակաշվիլին այդպես էլ արձագանքել էր, չէ՞։ Արձագանքեց ինքը իր կողմնակիցներին հորդորեց, որ տեսեք ինչ է տեղի ունեցել Մոլդովայում, Հայաստանում, Ուկրաինայում, մենք վատը չենք ավելի իրենցից եւ մենք կարող ենք օլիգարխին իշխանությունից հեռացնենք եւ այլն, այդ նույն այդ կոչը հնչեց, հնչեցին ուզում ենք ինչպես Հայաստանում, բայց Հայաստանում այդպես չի եղել։ Նու ինքը ուզում էր հասկանալ, որ ինքը նույնիսկ իր հայտարարության մեջ նշեց Քոչարյանի հետ կապված պատմությունը եւ այլն, չէ ասի որ դրական հնչեց Հայաստանի մասը, բայց ինքը երբեք պրոհայկական քաղաքական գործիչ չի եղել, բայց հարցը նրանում է, որ ինքը ուզում է եւ վերջի թե 16 թվականին, թե անցած տարվա դեկտեմբերի առաջի եւ երկրորդ փուլերի այդ նախագահական ընտրությունների այդ շրջանում ինքը իր կողմնակիցների հենց այդ նեղ թիմի հետ միասին իրենք ցանկություն ունեին պարլամենտից դուրս որոշ քաղաքական գործունեությամբ ակցիաների միջոցով իշխանափոխության գային, բայց 16-ին մի մասը թիմի դեմ կանգնեց առանձնացան, 18-ի դեկտեմբերին եւս մի քանի հոգի դեմ էին, չառանձնացան իր կուսակցությունից, բայց երևում էր, որ տարբեր մոտեցումներ կային եւ Սաակաշվիլու մոտեցումը ոչ մեկ չէր կիսում, բայց այս հարցում իմ կարծիքով միակարծիք էին իրենք, քանի որ այն անձինք, ովքեր դեկտեմբերին դեմ էին, որ հեղափոխական ձևով այդ հարցերը լուծվեին Վրաստանում, այսօր արդեն առաջին հենց շարքերում էին եւ կոչ էին անում, որ պարլամենտի շենքը գրավեն։ Պարզ է, պարլամենտի շենքը պետական կարևորագույն ինստիտուտի շենքն է եւ դրա գրավելը հակասահմանադրական է, հեղաշրջման փորձ է եւ այլն, ինչը բերեց նրան, որ ոստիկանությունը հատուկ միջոցներ կիրառեց, կարող է հիմա հնչում են որոշ կարծիքներ, որ մի քիչ ավելի զուսպ կարող են լինեն ոստիկանները, մի քիչ ավելի կտրուկ չլինեին եւ այլն, բայց արդեն հետաքննության արդյունքում եւ վիրավորների եւ մոտ 80 հոգի ոստիկանն է, այդ թվի մեջ մինչև 240 ովքեր տուժել են, դրանցից 80 հոգի ոստիկաններն են եւ առաջի ժամերին ավելի շատ տուժվածներ կային ոստիկանների միջև, քան թե հենց ակցիայի մասնակիցների։ Այս պահին արդեն պարլամենտի արչեւ այդ բողոքի ցույց պիտի տեղի ունենա, հավաքվում են ընդդիմադիրները, բայց մի քանի ժամ առաջ պարլամենտի նախագահան ընդունելով իր վրա այդ որոշ սխալները, որ այն չհաշվարկված հրաժարական տվեց, ինչը մի կողմից բնական էր, քանի որ տեղի ունեցան մի քանի քննարկում իշխող թիմի շրջանակներում եւ դժգոհություն կար պարլամենտում աշխատանքից իր թիմի եւ ի վերջո երբ որ 3 այդ ամենը տեղի ունեցավ այս կոշտ դիրքերից հայտարարություն էր արել թե Իզինա Իվանիշվիլին, թե նախկին ներկա վարչապետները այլ դրա համար երևաց, որ թիմի ներսում պարլամենտի նախագահան չունի աջակիցներ եւ ավելի ճիշտ կլիներ իր հրաժարականը Բաքվում էր ի վերջո պաշտոնական այցով էր մեկնել, ստիպված եղավ վերադառնալ ավելի շուտ եւ այս պահին կա հրաժարական, որին նաեւ պահանջում էին 3 կետերից մեկն էր ընդդիմադիրների կողմից առաջարկված։ Առաջի կետը պարլամենտի նախագահի հրաժարական, երկրորդը ներքին գործերի եւ հատուկ ծառայությունների ղեկավարության եւ երրորդը
անցումը համամասնականի եւ այժմ պարլամենտական արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Երևի թե այս մի քանի կետը մնացյալ այդքան էլ ընդունելի չեն իշխող թիմի համար եւ իշխող թիմը վերջի Բայց էլի հրաժարականներ էլի կլինեն։ Պատգամավորներից մեկը իշխող կուսակցության պատգամավորներից մեկը վայր է դրել մանդատը, հիմա թե շարունակություն ինչ կլինի։ Այն անձը, ով այդ վեաժողովում Վրաստանի ներկայացուցիչներ, ով հիմնական կազմակերպիչներ Զաքարիա Քուսնաշվիլին եւս ընկալելով, որ իր բացթողումներից է նաեւ այս ամենը ինչ տեղի ունեցավ, պատրաստակամություն հայտնեց, որ կարող է մանդատը վայր դնի, բայց կընդունի թիմը թե չէ, այլ հարց է, կամ կարող է այսօր ընդունվի եւ գալիք ընտրություններում ինքը ցուցակի մեջ ընդգրկվի եւ վերադառնա պարլամենտ։ Այդ արդեն այլ հարց է, բայց փոփոխություններ բնական կլինեն, գալիք տարվա ընտրություններից առաջ նույնիսկ կարող է վարչապետի եւ հիմնական թիմի փոփոխությունը լինի կառավարության, այդ ամենը եւս սպասելի է, բայց այս փուլում երևի թե առաջնային պարլամենտի նախագահներ եւ կփորձեն կարևոր պաշտոն է ներքին գործերի նախարարի պաշտոնը, ով զուգահեռ փոխվարչապետ է եւ անվտանգության խորհրդի նաեւ քարտուղարն է։ Բավականին լուրջ լիազորություններ ունի այդ անձը եւ այս իրավիճակում ոստիկանության կարևոր, ասենք, էլեմենտներ այս ամենի եւ վերահսկողության տակ պահելը երկրի Թբիլիսիում իրավիճակի կառավարության սահմաններում պահելը։ Դուք թվարկեցիք էլի նախընթաց գործընթացները եւ ըստ էության այնինչ կատարվում է հիմա դուք հիմնականում հակված եք բացատրել ներքին գործոններով։ Այո, ներքին զարգացումներն են, ուղղակի այս անգամ Ռուսաստանի գործոնը օգտագործվեց, արտաքին էլեմենտը։ Ռուսաստանի եւ ոչ միայն Ռուսաստանի հակամարտության, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ այդ հակամարտության դրսևորումներն են։ Ներքին քաղաքական գործընթացներում Ռուսաստանի ազդեցությունը շատ չնչին է, ինչը ես նկատում եմ Միացյալ Նահանգներ Ռուսաստան հակադրության դրսևորում գուցե։ Չէ, ասի, տեսեք, վերջերս վարչապետ Բախտաձեն կատարեց այց Վաշինգտոն, այնտեղ բավականին լուրջ արդյունքներ ձեռք բերվեցին, ֆիսկալ այս տարվա բյուջեի մեջ ԱՄՆ-ի ֆիքսված է աջակցությունը ֆինանսական, զորավարժություններ համատեղ կշատացնեն, լետալ զենք են արդեն Վրաստանին փոխանցում, ինչը նախկին ադմինիստրացիայի ժամանակ տեղի չէր ունենում։ ԱՄՆ-Վրաստան հարաբերությունները բարձր մակարդակի են այսօր եւ Վրաստան հարաբերությունների մասին ոչ ոք չի էլ կասկածում, որ բարձր հարաբերությունների վրա են։ Իսկ Միացյալ Նահանգները Ռուսաստան։ Չէ։ Քանի որ այդպիսի բան կարող էր տեղի ունենալ, եթե մի դաշտի մի հատվածը լիներ պրոռուսական, մի մասը պրոարևմտյան եւ իրենք բախվեին միմյանց, բայց այս պարագայում կա մեկ կոնսենսուս, որը բոլորին միացնում է, թե վրացական երազանքին, թե Սաակաշվիլու թիմակիցներին, Եվրոատլանտյան արտաքին քաղաքականությունը, բոլորը ընդունում են եւ բոլորը ճանաչում են, որ միակ գերակա ուղղությունն է արտաքին։ Ռուսաստանը համակերպվել, վերջացրել է այս։ Իմ կարծիքով ուզի թե չուզի այլ ճանապարհ չկա, պիտի այս պարագայում իրենք որոշ ընդհանուր շահերով փորձեն Վրաստանի ուշադրությունը գրավել։ Եթե ամբողջությամբ համակերպվել այդ դեպքում ինչու է Զուրաբիշվիլին անկայունություն առաջացնելու համար առաջինը մեղադրում Ռուսաստանին։ Դա արդեն այլ պատմություն է, ինչը եւս ունի իր նախապատմությունը։ Նախագահական ընտրությունների առաջի փուլը այլ Նա որպես ռուսական ուղղվածության էր, այդ տիրույթում էր ընկալվում, դիտարկվում, չէ՞։ Մամուլի մեջ ընդդիմախոսներն էին այդպես ներկայացրել, բայց ռեալ, եթե մենք գնահատում ենք, ինքը պրոռուսական քաղաքական գործիչ չէ, ինքը Ռուսաստանի հետ ոչ մի կապ չունի, իր ընտանիքը լքել է Վրաստան սովետացման շրջանում, ծնվել մեծացել է Ֆրանսիայում, Ֆրանսիայի ԱԳՆ դիվանագետ է եղել, Վրաստանում Ֆրանսիայի դեսպանն է եղել, ինքը նույնիսկ պարծենում էր, որ ռազմաբազաների ռուսական հարցը փակեց հենց ինքը, որից հետո այդ պայմանավորվածությունից հետո ռուսական ռազմաբազաները դուրս բերվեցին Վրաստանից եւ ոչ մի ձևով ինքը Ռուսաստանի հետ կապված չի, բացի մի փաստից, որը պրոռուսական են ճանաչում,
ինքը ասաց եւ պնդում է միջօրս տարբեր ռետորականությամբ, որ 2008-ի պատերազմը սկսել է Սաակաշվիլին, ինչը դարձնում է ավտոմատիկորեն Սաակաշվիլի թիմակիցների համար իրեն պրոռուսական։ Բայց ինչը ես չեմ ընկալում որպես պրոռուսականության, եթե այդ կինը մտածում է, որ եւ կան որոշ փաստարկներ, ինքը այդ փաստարկների կողմնակիցն է, այդ հայտարարությունը արել է եւ դրա շնորհիվ իրեն դարձրեցին պրոռուսական։ Եւ առաջի եւ երկրորդ փուլերի այդ միջանկյալ այդ մեկ ամսվա ընթացքում փոխվեց իրենց գործունեությունը եւ իրենց այդ նախընտրական գաղափարների փոփոխություններ տեղի ունեցան։ Երբ որ Սաակաշվիլու թիմակից Վաշաձենով նախկին սովետական դիվանագետ էր, մեղադրեց Սալոմե Զուրաբիշվիլուն հերթական անգամ, որ ինքը ռուսական ագենտ է եւ այլն, գործակալ, ստացավ պատասխանը, որ ինքը լինելով սովետական միության դիվանագետ չէր կարող կապեր չունենալ KGB-ի հետ, ինչը նշանակում է, որ հենց ինքն է գործակալ եւ այլն, եւ Ռուսաստանի գործոնը նույնիսկ այդ ընտրությունը Ռուսաստանը գոյություն չուներ այդտեղ, բայց Ռուսաստանի գործոնը Ռուսաստանի մասին անընդհատ խոսում էին։ Եվ Սալոմե Զուրաբիշվիլին այդ գաղափարը նաեւ այսօր միջ օրս եթե պետք է ինչ-որ մեկին ինչ-որ մի խնդրի մեջ մեղադրել, իրենք հասկանում են, որ ամենաճիշտը Ռուսաստանին մեղադրելն է եւ դրանով իրենց հարցը լուծած են։ Ռուսաստանի արձագանքի մասին ինչ կասեք։ Ну արձագանքը մի կողմից եղավ падգամավորների մակարդակով, որ կարելի է, որ պետք է զգուշանան ռուսաստանցիները այցելությունից։ Արտաքին գործերի փոխնախարար, հետո Պեսկով։ Իմ կարծիքով դեռևս զուսպ հայտարարություններ են, բայց եթե իշխող թիմը ռետորականությունը նույն ворթեգրի նախագահի կարող են նաև բարդություններ տեղի ունենան։ Ի վերջո անցած տարվա տվյալներով 1.5 միլիոն այցելու ռուսաստանցի Վրաստան այցելեց եւ առաջին տեղն են։ Հիմա կտրուկ կնվազի։ Չեմ կարծում, բայց որոշ գործունեություններ, եթե որոշ քայլեր ձեռնարկեն Ռուսաստանի Մոսկվայում, կարող է նվազի, ինչը լուրջ հարված կլինի տնտեսության վրա։ Միայն տեղեկությունը թե ինչ է կատարվել Վրաստանում։ Այս ամիսներին, այս կոնկրետ այս շաբաթների համար կարող է, մարդիկ լինեն, ովքեր հրաժարվեն այցից։ Դրա համար զբոսաշրջանային սեզոնը կավարտվի։ Դրա հետ կապված առևտուրը ռուսական շուկան համար 1 արտաքին շուկան է վրացական արտադրության համար։ Գյուղմթերքի, գինիների, ջրեղենի, տրանսֆերտների թվով առաջատարն է, առաջին տեղում է վերջի 10 տարին, չնայած որ նվազել է, հասել է մոտ մինչև 200-250 միլիոն դոլարի, 3-4 անգամ նվազել է, բայց ի վերջո եւս թիվ է։ Եվ այն ամենը ինչով ներկայացված է Ռուսաստանը Վրաստանում, թույլ է տալի մտածելու, որ չպետք է վրացական կողմը շատ հակառուսական հայտարարություններ անեն։ Ի վերջո, եթե մենք համեմատենք Սաակաշվիլու շրջանի հետ, կան նույնիսկ դեպքեր, երբ որ ավելի շատ է հակառուսական ռետորականությունը այսօր, քան թե Սաակաշվիլի ժամանակ에։ Չէ, Ռուսաստանը այս անգամ հայտարարում է, որ իրենք շարունակելու են ջանքեր գործադրել ռուս-վրացական հարաբերությունները բնականon կոնստրուկտիվ քայլ է եւ այդ հոգու խորքում երևի դեմ չեն, որ Վրաստանում իրավիճակը ապակայունանում է։ Չի ասի, քանի որ ի վերջո այս թիմը այն թիմն էր, որը գալուց առաջ խոստացավ ընտրողներին, որ իրենք կվերանայեն Ռուսաստանի հետ հարաբերությունները, տնտեսական մասով վերանայեցին, քաղաքականով պարզ է, որ տարածքային ամբողջականության հարցի իրենք չեն հրաժարվելու, ինչը նույն հակառակը Ռուսաստանը եւս իր ճանաչված իր կողմից ճանաչված Աբխազիայի եւ Հարավային Օսիայի ճանաչումը եւս հետ չի կանչելու, բայց այն մնացած հարցերն, որտեղ կար հնարավորություն մոտիկացնելու հարաբերությունները, մշակույթ, հումանիտար հարաբերություններ, տնտեսություն, առևտուր եւ այլն, այնտեղ իրենք կարողացան լուրջ ձեռքբերումների հասնեն, ինչը այսօր նույնիսկ կա հնարավորություն, որ վիզային ռեժիմը վերանայվի։ Ռուսական կողմը արդեն պատրաստ է եւ 2008 թվականից գործող արդեն 19 տարի վիզային ռեժիմը եթե վերանայվի եւ հանվի կամ թեկուս սահմանում ստանան Վրաստանի քաղաքացիները, բավականին լուրջ նաեւ
գործոն կդառնա Ռուսաստանի համար, քանի որ Վրաստանի քաղաքացիները ավելի շատ կնախընտրեն այցելեն Ռուսաստան եւ նույնիսկ եթե ստանան հնարավորություն աշխատանքի լեգալ այնտեղ, քան թե հարևան Թուրքիա կամ Վրաստան, ապօրինի խախտելով Եվրոմիության հետ պայմանավորվածությունը եւ այլն, ինչը եւս գործոն կլինի եւ Մոսկվան ավելի կամրապնդի իր դիրքերը։ Դրա համար այս իշխանությունները իմ կարծիքով իրենց պրոռուսական չեն, իրենք պրագմատիկ են։ Կարող ենք փող աշխատենք Ռուսաստանի հետ հարաբերություններով, զարգացնելով հարաբերությունները, կաշխատենք։ Եթե հարցը գա հասնի տարածքային ամբողջականության, մենք կհրաժարվենք։ Եվ ինչը իրենք անում են, բայց Սաակաշվիլին եւ իր թիմակիցները այդ ամենը օգտագործելով այդ պատրաստակամությունը տնտեսապես հարաբերվելու փորձում են այլ երանգներ տան եւ ցույց են տալի, որ այս թիմը Ռուսաստանի գործակալներն են եւ պրոռուսական են եւ այլ, ինչը Հայաստանի պատվիրակության գործողությունների մասին ինչ գիտես, ուզում տեղեկություն տարածվեց, թե երբ որ սկսվել է այդ ամեն ինչը, մեր պատվիրակությունը դուրս է եկել, հետո հերքեցին ազգային ժողովի փոխնախագահային դերից հայտարարեց, թե ոչ դուրս չենք եկել եւ այլն։ Տեսեք, երբ որ ընդդիմադիրները գրավեցին պրեզիդիումի այդ հատվածը եւ ռուս падգամավորը եւ այլոք լքեցին այդ հատվածը, արդեն նիստը ավարտված էր։ Եվ պարզեր, որ դահլիճում մնալը անիմաստ էր դառնում, եւ քանի որ ավելի էր լարվում իրավիճակը, մերոնց դուրս գալուն զուգահեռ որոշում ընդունվեց եւ Վրաստանի պարլամենտի նախագահան լինելով Բաքվում արդեն հայտարարեց, որ հրահանգել է, որ նիստը դադարի եւ չշարունակվի ընդհանրապես այդ ֆորմատով եւ ինչը չեղյալ հայտարարվեց։ Իմ կարծիքով նորմալ էր, ոչ մի արտարոց բան տեղի չի ունեցել, նույնիսկ այդ Facebook-ի միջոցով հայաստանցիներին տեղյակ պահվեց խոսնակի կողմից, ինքը նույնիսկ փորձում էր այդ տեղում հասկանալ ինչ էր տեղի ունենում այնտեղ, ոչ այդքան հաճելի իրավիճակ էր եւ ճիշտ էր ընդգծվել, որ մի կողմից դաշնակից Ռուսաստանն էր, մյուս կողմից բարեդրացիական բարեկամ Վրաստանն էր եւ մեր համար այդ ամենը անընդունելի էր եւ ի վերջո մենք պիտի նաեւ փաստենք, որ վատ ռուս-վրացական հարաբերությունները նաեւ անդրադառնում են մեզ եւ մեր ազգային շահերից է, որ իրենց հարաբերությունները մաքսիմալ իրենց ազգային շահերից ելնելով լինեն նորմալ, կայուն, որ մենք եւս կարողանանք այդ կայունությունից օգտվենք։ Այսօր երեկոյան էլի հավաքվելու են, հանրահավաք է տեղի ունենալու, թե ինչ զարգացումներ կլինեն արդեն հետագա ժամերին, պարզ կլինի։ Դուք ինչ եք մտածում, ինչպես կհանգուցալուծվի այս ներքաղաքական ճգնաժամը։ Ու արդեն նախագահան դիմեց բնակչությանը փորձելով հանդարտեցնել իրավիճակը, չեմ կարծում, որ ռադիկալների թիվը շատ լինի եւ նույնիսկ ակցիայի մասնակիցները ինձ թվում է շատ չեն լինի այսօր, քանի որ պարլամենտի նախագահան հրաժարական տվեց, շատ կարևոր է, որ շատ adekvat քայլեր լինեն կամ հայտարարություններ լինեն իշխանությունների կողմից։ Նախագահան իր հերթին խոսեց, Վրաստանի իշխող թիմից Կալաձեն հայտարարությամբ հանդես եկավ, արդեն վարչապետը հանդիպեց դիվանագիտական ներկայացության ղեկավարների հետ արտասահմանյան, ինչը եւս կարևոր էր իմ կարծիքով, որ պետությունը իր մոտեցումը ցույց տա օտարերկրյա դիվանագետներին, տեղյակ պահելով թե ինչ էր տեղի ունեցել, պիտի որ հանդարտվի իրավիճակը, չնայած ամեն ինչը կարող է տեղի ունենալ, ֆորսմաժորային իրավիճակներ կարող են տեղի ունենալ, սադրանքներ հաստատ կարող են տեղի ունենալ եւ adekvat արձագանք այդ սադրանքներին ոստիկանության կողմից, հատուկ ծառայությունների կամ իշխանությունների եւս շատ կարեւոր է, ինչքան adekvat եղավ, այնքան ավելի ապահով միջավայր կլինի, եթե ոչ adekvat եւ ուժի կիրառումը մի քիչ ավելի լինի, անհամաչափ լինի, կարող է բարդություններ առաջացնել եւ ավելի լարի իրավիճակը երկրում։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ ADTV հարցազրույցների եթերում ես զրուցում եի Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք։
Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ։ Խնդիրներ և պարզաբանումներ։ Բացառիկ շարքեր։ armdaily.am Մեզ հետ մեկ քայլ առաջ։